Իմացա են կալուգացի շպիոնը սրտնեղել է, բողոքվում է։ Մենք երկիչներ չենք կարում, այս քաղաքներում միտինգները որ անում ենք, չենք կարում երկիչի հետ պայմանավորվենք։ Հիմա ամերիկաներից, որտեղից ասես երկիչներ ենք ման գալիս, գումարները երևի 10 անգամ բարձրացնելով բերում ենք, որ գան։ Սամո, գիտես մարդիկ ինչի համար չեն ուզում կանգնել ձեր կողքը։ Գիտես մարդիկ ինչի 10 պատիկ անգամ գումարի դեպքում նույնիսկ չեն ուզում գալ ձեր միտինգներին մասնակցեն։ Մի պարզ պատճառով, որովհետև մարդկանց համար վաղուց արդեն իսկ պարզ է։ Դուք հակապետական տարրեր եք։ Դուք պետության դեմ գործող գործիչներ եք։ Դուք գործիքներ եք Հայաստան ուղարկված, որպեսզի գործեք Հայաստանի դեմ։ Դրա համար էլ մարդիկ չեն ուզում համագործակցել ձեզ հետ։ Անգամ 10 պատիկ ավել գումարի դեպքում։ Հիշում եք, որ ասում էի հեռու մնացեք են կալուգացի շպիոնից ու նրա հետ որևէ գործարքի գնալուց։ Ի վերջո բոլորին փուռն է տալու։ Իր կեղտոտ նպատակների համար փուռը տվեց նաև հարազատ եղբոր որդուն։ Այն Նարեկին Կարապետյան։ Երեք համացանցում լուր հայտնվեց, որ Նարեկը հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի։ Ավելին, պաշտոնական փաստաթուղթ էլ հրապարակվեց այդ մասին վկայող։ Իսկ այսօր քննչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել առ այն, որ լինելով падգամավորի թեկնածու, Նարեկը թաքցրել է իր Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունը։ Այո, կալուգացի շպիոնը փուռը տվեց նաև հարազատ եղբոր որդուն իր կեղտոտ նպատակների համար։ Բայց վստահ եմ, սա էլ դեռ վերջը չէ։ Կալուգացի շպիոնը դեռ շատերին է փուռը տալու։ Միջազգային հեղինակավոր պարբերականներից մեկը The Insider-ը հրապարակել է տեղեկատվություն այն մասին, որ կալուգացի օլիգարխ Սամվել Կարապետյանը հանդիսանում է ոչ միայն Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, այլ նաև հանդիսանում է ռուսական հատուկ ծառայությունների FSB-ի գործակալ։ Իսկ ինչ եք կարծում, որն էր Սամվել Կարապետյանի արձագանքը այս ամենին։ Դուք կապ չեք ունեցել FSB-ի հետ։ Ինչ կապ։ Չէ, այդպես իմ է։ Կամ տեղ մի դրեք հրապարակումներ։ Փաստացի կալուգացի օլիգարխը չի հերքում, որ հանդիսանում է FSB-ի գործակալ, լավ հասկանալով, որ արդեն իսկ բացահայտված շպիոն է։ Ընդամենը առաջարկում է շանտեղ չդնել այդ ամենը։ Կալուգացի օլիգարխին ու նրա թիմակիցներին խոստանում եմ, հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգնա ընտրատեղամաս ու շանտեղ չի դնի օտարերկրյա շպիոններին, կալուգացի օլիգարխին ու նրա թիմակիցներին։ Ղարաբաղցիների հանդեպ կալուգացի օլիգարխի ու նրա թիմակիցների իրական վերաբերմունքը սա է։ Լսեք։ Ղարաբաղցի կուպերանը դու նշտավի մեկն վարուստաս սախյան կունաստանի պատմի Այո, սիրելի ղարաբաղցի եղբայրներ եւ քույրեր, սա է կալուգացի օլիգարխի ու նրա թիմակիցների իրական վերաբերմունքը ձեր հանդեպ, որովհետեւ վերջիններիս կարծիքով կարող են փողը տալ եւ վարվել ձեզ հետ ինչպես ուզում են, կարող են փողը տալ եւ վերաբերվել ձեզ որպես ապրանքի։ Լսեք։ Որ ճիշտ է լավ են կանում արա փող ծախում կյանքը ծառը փող Մնացածը դուք եք որոշելու, սիրելի ղարաբաղցիներ։ Փողով ծախվել կալուգացի օլիգարխին, դառնալ նրա համար ապրանք, թույլ տալ, որ ձեզ հայհոյեն ու ձեզ հետ վարվեն ինչպես ուզում են, թե ոչ, բայց վստահ եմ, ղարաբաղցու թասիբն ու նամուսը գրողի ծոցն է ուղարկելու կալուգացի օլիգարխին ու նրա ընտրատասովշիկներին։ Հայաստանի թշնամիներին եք փնտրում։ 44 օրյա պատերազմ, որովհետև դա հրահրվեց Հայաստանի կողմից, չեմ կասկածում։ Հայաստանի թշնամիներին մի փորձեք փնտրել Հայաստանից դուրս, դրանք հենց Հայաստանի ներսում են, իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ ընդդիմության մյուս առաջնորդների։ Ինչպես Ռոբերտ Քոչարյանն է ստանձնել Ադրբեջանի փաստաբանի պարտականությունները եւ մեղադրում է Հայաստանին պատերազմ հրահրելու մեջ, այնպես էլ այն անուղեղ կալուգացին է փորձում օրակարգային հարց սարքել 300,000 ադրբեջանցիների վերադարձի թեման։ Մի բան, որ իրականում գոյություն չունի եւ չի կարող ունենալ։ Էս են սրանք Հայաստանի Հանրապետության թշնամիները։